բարդ է հենց նրա համար, որ ես կինեմ, որովհետև երբ խոսում էինք բնակիչների հետ, երբ կատարում էինք շրջայցեր, երբ գնում էինք բակեր կամ ինչ-որ կազմակերպություններ հանդիպումների, զգացվում էր, որ մանավանդ կին քաղաքացիները համակրանք ունեն եւ հնարավորության դեպքում իրենք կցանկանան իրենց ձայնը վստահել, սակայն կար մի այսպիսի խնդիր, որ մեր հասարակության մեջ կանայք մշտապես չի, որ իրենք ինքնուրույն որոշումներ կայացնում, հաճախ դա լինում է տանը խորհրդակցելուց հետո, լինում է ամուսնուն լսելուց հետո, մեծ եղբորը, հայրիկին, բարեկամներին, եւ զգացում էր, որ ինչ-որ մի փոքր նաեւ պատնեշկա է տարանքում, այսինքն համակրանքը կա, բայց պակասում է այսպես ասած չակերտավոր թույլտվությունը, որ դրանից հետո կարողանան իրենք այսպես ասած իրենց քայլը կատարել, բայց այս մասով օգնության հասավ հենց ընտրական կարգը, որովհետև մեզ ոչ թե քվեարկում էին զուտ անձնական, այլ ամբողջ խմբին էին իրենց ձայնը վստահում, և այդ մասով ես կարծում եմ Լուսավոր Հայաստանը լավագույնս հաղթահարեց փորձությունը, որովհետև մեր թիմում շատ կարևոր դեր ունեին թե տղամարդիկ, թե կանայք, այսինքն մենք միասնական էինք առաջ գնում, ոչ թե զուտ նրա համար, որ թիմում պիտի ըստ քվոտայի կանայք լինեն, դրա համար ենք ընդգրկում։